Բարի լույսի բարի արմատրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը սկսված է, դրական, լավ էներգիայով, ողջունում ենք ձեզ, ուսով ենք միացել եք մեզ առավոտյան արթնացա, նստեցի մեքենա, որ գամ աշխատանքի և տեսնեմ, ինչ, այո, ձյուն, չէի կարող ասել, որ այդքան էլ այսպես առատորեն է գալիս, բայց մանր-մանր կամաց-կամաց գալիս էր և կարծես երեխայի նման ուրախանում էի ճանապարհին, դրել էի այսպես ամանորյա երաժշտություն և վայելելով գալիս էի, այսօր մնացեք անպայման առաջին ծրագրի հետ, որովհետև շատ հետաքրքիր եթեր ենք պատրաստել ձեզ համար, այսօր խոհանոցում ես և Արտակն ենք լինելու, առաջարկել ենք շատ համեղ բաղադրատոմս, այնպես որ հետևեք թե մեզ, հետևեք նաև մեր Facebook-յան և Instagram-յան էջերին, հայատար հավաքելով Facebook-յան հարթակում առաջին ծրագիր, իսկ Instagram-յան հարթակում լատինատար առաջին ծրագիր, իսկ դուք հիմա հարցնում եք, թե որտեղ է Արտակը, որտեղ է Արտակը, Արտակ, Արտակ, բարի լույս, ինչպես ես, լավ, շնորհակալ եմ, դու ինչպես ես, շատ լավ, ասեմ, որ ես էլ զմայլված ձյան փաթիլներով, մտածում էի ճանապարհին, թե ինչքան մարդիկ են լինելու, որ արդեն արթնանալու են, իրենց սթորի հատվածում ճպացնելու են մի քանի հոգու ձմեռ երգը, ուրախանալու են այդ փաստով, այսպիսի բաներ են անելու և չեն մտածելու ընդհանրապես մի քանի օր հետո սպասվող ցեխի, ցեխակույտի և նմանատիպ անհետաքրքիր և ոչ բովանդակալից երևույթների մասին։ Այնպես որ ասեմ, ինչքան էլ սիրուն է ձյունը, մեկ է իր վատ հետևանքները միևնույն է ունենում է, շնորհավորում եմ բոլորիս առաջին ձյան հետ կապված, քեզ նույնպես շնորհավորում եմ, չեմ թողնում խոսես։ Ես էլ քեզ, ես հասկացա, դու ահագին այսպես էներգիայով լիքնես եկել այսօր։ Պատրաստված եմ եկել, այս ընթացքում, որ ես դու նստած էր, ես այնտեղ կրկնում էի, թե ինչ պետք է խոսեմ, վաճա, վերադարձել եմ, լսել եմ, որ այսօր խոհանոցում երկուսով ենք լինելու։ Այո, այսօր երկուսով ենք լինելու։ Ինչպիսի ծխեր են բարձրանալու։ Ծխեր չեմ բարձրանալու։ Ոչ, ծխեր չեմ, նախ սկսենք նրանից, որ պետք չի քեզ թերագնահատել և պետք չի ոչ ոքից թերագնահատել։ Դու ես ինձ թերագնահատում։ Բայց ինչու՞։ Դու ինձ թերագնում, դու հիմա կտեսնես, թե ինչ ռումբ և ինչ պայթուցիկ է ընգնելու։ Առհասարակ ես լիովին վստահում եմ քեզ և լիովին համաձայն եմ, որ մենք կկարողանանք ամեն ինչ անել, որպեսզի հեռուստադիտողներին առաջարկենք համեղ, ասեմ, թե չի ասեմ։ Պարտադիր պետք է ասեմ։ Լավ, աղցանի տարբերակ, անպայմանացեք առաջին ծրագրի հետ, որովհետև իսկապես շատ համեղ բաղադրատոմս ենք ձեզ ներկայացնելու և շատ հետաքրքիր հյուրեր ենք ունենալու։ Ասեմ, որ մոտավորապես գիտեմ խոսքի ինչի մասին է գնում, ինչ աղցանի մասին է գնում, այնպես որ վստահաբար հավաստիացնում եմ, որ իմ ձեռքի պատրաստած իհարկե չէ, բայց Վարդուկի օգնությամբ հետաքրքիր աղցան ենք պատրաստելու, որը որ կարող եք իհարկե ձեր նախատոնական ուտեստների շարքում դասել, չէ՞։ Միանշանակ շատ առողջարար է։ Միանշանակ այդ մասին արդեն խոհանոցում, բայց օրինակ գիտես երեք այնքան այսպես լավ եւ ջերմ դրամատրություններ տիրում ամբողջ Երևանում, ամբողջ Հայաստանում, չգիտեմ, երեք այո իսկապես տոներ, մանկական Եվրատեսիլի բացման արարողություններ եւ նաեւ մեր քաղաքի գեղեցիկ լույսերը այսպես վառվեցին եւ իսկապես շատ գեղեցիկ էր, կարծես հեքիաթի մեջ լինեինք։ Ես ուզում եմ ողջունել մեր շատ լավ գործընկեր Համլետ Առաքելյանին, ով երեք բացման արարողությունը բացեց Դալիթա Տավանեսյան։ Շնորհավորում ենք քեզ, Համլետ ջան, շատ հպարտենք, շատ ուրախ ենք, որ քեզ ճանաչում ենք և իսկապես, գիտես չէ, ես Համլետին ինչ եմ ասում, սենսեյ։ Սենսեյ, որտև Համլետը իմ ամեն առաջին ուսուցիչն է եղել և ես իսկապես շատ հպարտ եմ և շատ շնորհակալ ենք քեզ, այդքան գեղեցիկ ամեն ինչ ներկայացնելու համար մեզ։ Համլետը բոլորիս առաջի ուսուցիչն եղել, կարելի այդպես ասել, իմ շատ լավ ընկերն է, ողջունում եմ Համլետին, ասեմ, որ չենք կարող չանդրադառնալ, դե իհարկե, երեկվա Եվրատեսիլյան այդ հեքիաթին, ուրեմն իմ պատուհանը, որտեղ որ ես աշխատում եմ երեկոյան, նայում եմ ուղիղ հրապարակին ու այդ տոնավառությունն ու այդ գույններն ու այդ հեքիաթը մտքիցս դուրս բերել չեմ կարող, որովհետև ուղակի հրաշք էր այդ ամենը, ուղակի հեքիաթ էր, չեմ կարող բառերով բացատրել, թե ինչպիսի տպավորություններ թողեց իմ սրտում և մտքում, դա ինձ թվում է տարիներ շարունակ ես չեմ կարող բացատրել, դե վարդ ջան, դե որովհետև շատ տպավորվողն եմ, դե հուզվեցի մի քիչ, չկարողացի, չեմ, ես ստորի հատվածում էլ նկատեցի, որ դու նույնիսկ կիսվել էիր հետևորդներից, նույնիսկ, հասկանում ես, անգամ չէի ալարել, կիսվել էի,
կարող է, չէ՞, օրինակ, պահել հեռախոսից մեջ, չկիսվել եւ այլն եւ այլն եւ այլն, բայց դե կիսվել եմ հիմա։ Իսկ եթե չալարես ու թեյ խմենք առավոտյան, ինչ կարծիք ես։ Միանշանակ կարող ենք թեյ վայելել, դու առաջարկում ես, ես հիմա գնամ պատրաստեմ թե։ Ոչ, ոչ, մենք խոհանոցում։ Այն հատվածում, որտեղ որ ավելի հարմար կլինի եւ ավելի մոտ կլինի եւ ես այլևս չեմ ալարի, միանշանակ խոստանում եմ պատրաստել թեյ Վարդուկ ջան քո համար։ Բայց ինչ թեյ, դու դա էլ անպայման նշի։ Պետք է խմենք Ձիլմա թեյ, որը որ ունի ամենահամեղ տեսականին, կարելի էպես ասել, բոլոր այն մարդիկ, ովքեր շատ յուրահատուկ քիմքի հատուկ ձև ունեն եւ քիմքի նրբագույն գույներին են դիրապետում, այո, իհարկե, կարող են Ձիլմա թեյի տեսականուց միանշանակ ընտրել իրենց քիմքին համապատասխան ամենահետաքրքիր համերն ու ամենահետաքրքիր բույրերը, կարող ենք նաեւ էպես ասել, եւ քանի որ առավոտ ավելի օգտակար է սկսել թեյով, միանշանակ խորհուրդ ենք տալիս սկսել օրը Ձիլմայի հետ։ Ահա, անպայման այս ընթացքում մենք կհասցնենք թեյ էլ քեզ հետ, մեծ սիրով։ Եվ ուզում եմ նշել, որ Ձիլմահը աճեցվում է Շրիլանկայի սրտում փարթամ կանաչով պատված բլուրների վրա։ Այնպես որ դուք էլ փորձեք Ձիլմահ և կհամոզվեք ինքներդ։ Գնալով առաջ, կարծում նաև պետք է հիշենք մեր մյուս գործընկերոջը Glovo-ին, որը մուտք է գործել Հայաստանյան շուկա 1 տարի առաջ, եւ այսօր արդեն գործում է Glovo-ն Գյումրիում եւ Վանաձորում, եւ իր առաջ նպատակ է դրել ամեն ինչ առաքել առավելագույնը 30 րոպեում։ Այսօր իհարկե անակնկալ կունենանք հեռուստադիտողների համար, չէ՞։ Դե արի բացենք շակերտները, դե անակնկալների մասին շատ երկար չխոսենք։ Դե իհարկե որ մարդիկ տեսնեն եւ սպասեն այդ պահին։ Փոքրիկ անոսիկ, ես ներկայացնեմ, թե դու։ Դու ներկայացրա։ Մենք այսօր փորձելու ենք Glovo-ի շատ արագ ծառայությունները, այնպես որ եթերի ընթացքում պատվիրելու ենք Glovo-ի application-ով, հավելվածով, ինչ որ մեր սիրտը կցանկանա, ինչ որ մենք կուզենք, եւ ապացուցելու ենք, որ Glovo-ն շատ արագ է իր առաքիչների հետ միասին, եւ իրականում այն, ինչ որ մենք պատվիրելու ենք, դա էլ իրականում չի սարելու, եւ մենք տակ-տակ համտեսելու ենք, դե այն բանի հետ կապված, որ ես ու Վարդուկն ենք այսօր խանոցում, ինձ թվում է պետք է մեր էներգիա նաեւ եւ մեր ստաֆին էլ ինչ որ մի բան էլի, որ մի համեղ ուտեստեն նաև մեր ստաֆին առաջարկենք, ինչու ոչ։ Դա չեն կարող նաև չանրադառնալ Կաթենին, Ծաղկաձորի անտարաշած սարերից Կաթենի կատնամթերքը ամենահամեղն ու ամենաանարատն է, կարելի էպես ասել, կարող է գտնել քաղաքի ցանկացած խանութում, խանութներում, սուպերմարկետներում, միանշանակ պետք է օգտագործել հետ լավ ու առողջարար կատնամթերք, որը որ մեր պապերի փորձով ասած շատ ամուր եւ լավ կազմվածքի ամուր հոգում, ամուր սրտի, ինչպես մեր պապերն են ասում։ Ես ապշած եմ այսօր, դու որքան էներգիայով զինված ես եկել, շատ ես էլ եմ մշտապես էներգիայով զինված, բայց մոտավորապես 2 իսկ հիմա հարց շատ կարևոր, երբ որ 2-3 օր առաջ դեմ ազդեցության տակ չեմ, եկեք սկսենք այդտեղից։ Ոչ, մոտավորապես 3 օր առաջ թե 4 օր առաջ, որ մենք միասին եթենք, ես այսպես էներգիայով զինված, այսպես անընդհատ խոսում եւ դու Վարդուկ ջան, խնդրում եմ մի փոքր էներգիա տա։ Բա հիմա նույն բանը ես քեզ ասեմ, Արտակ։ Իհարկե ասա։ Արտակ ջան, մի փոքր այդ էներգիա թուլացրու, հանգստացիր ամեն ինչ։ Որ ասում ես, ուրեմն ինչ ասա։ Ոչ, ավենևին, ես շնորհակալ եմ քեզ քո լավ էներգիայի համար, շնորհակալ եմ, որ այս էներգիան փոխանցում ես թե ինձ, թե հերոստա դիտողներին, ովքեր որ այս պահին նստած են հերոստա էկրաններից այն կողմ եւ դիտում են առաջին ծրագիրը, բայց ես առաջարկում եմ, ել ավելի եսպես թարմանանք, լավ էներգիան ել ավելանա, բազմապատկվի, կրկնա, պատկվի, դիտենք տեսահոլովակ, վայելենք, վերադառնանք եւ շարունակենք։ Դե ինչ բարի վերադարձ առաջին ծրագիր սիրելի հեռուստադիտողներ, հուսով եմ միացել եք մեզ։ Այսօր խոհանոցում լինելու ենք ես եւ Արտակը, բայց ինչպես տեսնում եք, Արտակը այս պահին իմ կողքին չէ, բայց ինչևէ չենք հուսահատում եւ չենք հուսալքվում։ Եվ այսպես, այսօր պատրաստելու ենք աղցան, շատ թեթև, շատ դյուրամարս եւ նույնիսկ կարող եք պատրաստել ամանորին, ինչու ոչ, որովհետեւ առհասարակ ամանորին շատ այսպես թթվասերով եւ մայոնեզով ենք պատրաստում աղցանները, սա շատ թեթև աղցան է, այդ իսկ պատճառով որոշեցինք առաջարկել ձեզ եւ շատ արագ, ինչու ոչ, նաեւ արագ պատրաստվող։ Եվ այսպես, մեզ հարկավոր է եկար Արտակ, բայց առհասարակ պանիկա չէ ինձ մոտ։ Առանց ինձ խոհանոցում ինչ որ մի բան անելը շատ դժվար է ստացվում, բայց ոչ այս դեպքում, որովհետև դու բավականին պրոֆեսիոնալ ես ասել։ Ինչի՞ շնորհակալ եմ քեզ։ Համար հերոստատիտողներին ասում եմ, որ պատրաստում ենք այսօր շատ թեթև եւ դյուրամարս աղցան կաղամբով եւ գազարով։
Եվ իրականում որը որ կարողանանք պատրաստել, սա պետք է շեշտել։ Ահա։ Ես ոչինչ։ Չէ, ես իմ մասով եմ ասում։ Ահա, հասկացա։ Քո մասով ես վստահ եմ, որ դու ցանկացած յուրաքանչյուր ուտեստ, որը որ չգիտեմ, այն ամենաբարդ էլեմենտներից է կառուցված, դու միանշանակ կարող ես պատրաստել, բայց քան որ ես եմ այստեղ, եւ պետք է մի քիչ ինձ էլ հեշտ լինի։ Դրա համար մենք ուղղակի կտրատելու ենք գազարը եւ վերջ։ Չէ, մոտավորապես այդպեսի ակցիան է։ Գազարի ակցիան է։ Կտրման արարողություն պետք է 3-ի հետ կատարվի, բայց մինչ ներկայացնելը։ Մենք անգամ կտրատելու ենք, ժորտ, մենք կտրատելու ենք աղամբը, գազարը եւ կանաչին, չգիտեմ ինչ կանաչի է իրականում, անուններով չգիտեմ, եւ իհարկե եգիպտացորեն։ Այո, եւ այսպես, ուրեմն մեզ հարկավոր է կաղամբ, ահա, գազար, կանաչի, եգիպտացորենի հատիկներ, կարող է լինի եւ պահածոյացված տարբերակը եւ թարմ տարբերակը, ես թարմ տարբերակը իդեպ շատ-շատ եմ սիրում, շատ համեղ է, հարկավոր է մեզ բուսայուղ, մի փոքր շաքարավազ, շաքարավազ, այո, աղ, լիմոնի աղ, կիտրոնա թթուկ, այլ էսպես ասել, աղ, պղպեղ, սև պղպեղ եւ կարմիր պղպեղ։ Հետևաբար հարց, տեսնելով կաղամբը մեր սեղանին դրած, դու կարողանում ես կաղամբով տոլմա պատրաստել։ Կաղամբով տոլմա ոչ չեմ կարողանում։ Իսկ սիրում ես ուտել։ Բայց շատ-շատ եմ սիրում, տատիկս պատրաստել էր երևի մի 2 օր առաջ, բայց եւ մսով տարբերակն եմ սիրում, եւ այդ մեր ասված ժողովրդական լեզվով պասուց տոլման, որը իսկապես շատ համեղ էր, եւ ի դեպ ամանորյա տոներին էլ շատ-շատ են մարդիկ պատրաստում։ Ես քանի որ չեմ սիրում, հիմա չեմ կարողանում հասկանալ քեզ, հայ իրականում, այո, ես սիրում եմ տոլմաներից մի քանի անվանում ունի, թփով, բայց մեջը բրնձով։ Ինչպես են դա անվանում։ Այո, բրնձով տեսարտակ, ուրեմն այս կաղամբով տարբերակը, որը պատրաստել էր տատիկս, նրա մեջ ձավար էր, բրինձ չկար, բրնձով տարբերակը լինում է եփված տարբերակը, այսինքն մսով տարբերակը, որ եփում։ Ես ասում եմ բրնձով, նայ։ Բրնձով, այո, բրինձ, մի եւ սառը վիճակում մենք մատուցում իրեն, ասեմ որ բավականին հետաքրքիր եւ դյուրամաս, շատ հաճելի, ասեմ, իսկ տոլման, նայ, օրինակ խաղողի թփովի հետ էս դու, այո, խաղողի թփով, իսկ ուրիշ ինչի թփով ես պատրաստում, նաեւ կաղամբի, կաղամբի թփով, այո, կաղամբի թփով, այո, եթե չգիտեի, ասեմ, ուրեմն կաղամբը նույնպես ունի թփեր, եթե օ արդակ դու չգիտեիր որ կաղամբը ունի թփեր, դե ինչ անեմ, ես մարդ, ես գիտեմ որ կաղամբը, ինձ թվում էր որ կաղամբը հենց այսպեսին, այսինքն որ իրեն այսպես քաշքշում են եւ իրենից ինչ որ բաներ են մնում մեր ձեռքում, դրանք հենց կաղամբներն են, պատկերացիր, դրանք թփերը չեն, թփերը ինստված են տակից ու աճում են, դրանք թփեր չեն, չէ, այս դեպքում ես արդեն չգիտեմ, այսինքն են տակից, որ այսպես գալիս են, հավաքվում են այստեղ, ես ձեռքով ցույց տամ, որտեվ նոր լվացում է, իրականում մաքուր եմ շատ, այսինքն այստեղից եկած եւ ընդհանուր իրեն ընդգրկածը, դա կոչվում է թուփ, շնորհակալ եմ շատ, ես հայրենիս բառարանում կգրեմ թուփ կաղամբի, ահա, դե հիմա լսիր, ուրեմն խաղողի թփով պատրաստող տոլման, մսով, բրնձով, ֆարշը այդպիսինն է, որը եփվում է եւ մատուցվում է սխտոր մածունով եւ կաթենի մածունով։ Ես դրա մասին չեմ ուզում, ես սիրում եմ այն տոլման, որի մեջ կա, որի մեջ կա, որի մեջ կա ընդհանրը բրինձ, ահա, որը խաղողի տոլման է, ոչ, խաղողի թփով է պատրաստված, այո, պասուց տոլմա արտակ, պասուց տոլմա, պասուց տոլմայի մեջ կա ինչ որ վոլոր, չգիտեմ ինչպես, այդպես լոբի, բայց ես ասում եմ, ես սիրում եմ այն տոլման, վերջանում եմ ասում, ոչ, ամառային են այդ տոլմային, սառը տոլմա, պասուց կամ ամառային են անվանում այդ տոլմային, կամ ինչպես կասեին մեր հարևանները, սթից, ես հիմա տես, ես այդպեսի անվանում կա, ես գովազդի ընթացքում կամ տեսահոլովակի, սովորական խաղողի թփով, բրնձով, առանց ոչ մի բանի, ուրիշ, շատ լավ, ուրեմն հիմա երբ որ մենք կդիտենք տեսահոլովակ, այդ ընթացքում ես կզանգահարեմ իմ տատիկին եւ դու կուղես քո բոլոր հարցերը, շնորհակալ, գնացինք, հիմա տեսահոլովակ, որ զանգենք տատիկին, թե պատրաստ, այո, ես առաջարկում եմ այս պահին լինի տեսահոլովակ, այս ընթացքում ես կկտրատեմ կաղամբը, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ Այսպիսի հետաքրքիր gospel-ային spiritual-sian դրամատուրգություն հաղորդեց մեր տեսահոլովակը մեզ, իսկ դու նման այդ երաժշտություն սիրում ես, այո, շատ, հատկապես առավոտյան, երբ ուղակի վարում ես մեքենայդ եւ խցանման մեջ վայելում ես այս նման երաժշտություն, դե արի մի քիչ էլ խցանումներից զրուցենք, այո, արտակ ջան, խցանումները, դրանք խցանումները քո կյանքում,
Aha, voi. Anne care a greli, ies arăvățan, iar partna nume. Voi, gătesc ce vișel, că ne des. Ere, uremen, iar fără menc patras tu menc merieterin, menc online menc patras tu merieterin, ins voice message ugar cheț vartu, că ies ascăța vor rechit să ugar cu minț. Et, voice message, patmem. Ce, mi patmi? Șatla. Mi patmi? Vor fete, ari arzane grenc mi pas. Vor meș șați, reli, am acacația, e varor, varor meșat anușa dir. Եվ չեն նայում, որտեղ են վարում, ինչու են վարում, եւ առհասարակ, երբ ես նոր մեքենա էի վարել սկսում, հայրիկս միշտ ինձ ասում էր, «Վարդ, պիտի քշես բոլոր հայլիներով եւ քշես բոլորի տեղը»։ Ես փորձում եմ անել այդպես, բայց եւ վարորդի տեղն եմ վարում, եւ դիմացինի, եւ ետևինի, եւ կողքինի, եւ նույնիսկ հետիոտների։ Հետնյոտների տեղն էլ ես վարում։ Չեմ վարում, հետնյոտների տեղն էլ եմ ուշադիր լինում։ Քայլում։ Եվ ամեն ինչ առհասարակ։ Խնդրեմ, դա եթերային չի միացա։ Չէ, չի ասելու միանշանակ, բայց մոտարպես այսպես էր, ինչ որ ասենք եթերի մասին էինք խոսում, թե ինչ պետք է անենք եւ այլն եւ այլն եւ այլն, եւ այնտեղ թեթև սաստոց սրտի մխիթարանք կարելի ասել։ Սրտի մխիթարանք, այո։ Բայց ամենազավեշտալին, որ դու դա ֆիքսել ես։ Իսկ ինչպես կարող էի ճիշտ, ես ասեմ, վերցրեցի սկզբում իմ վրա, երբ որ լսեցի այդ, վերցրել եմ ինչի, հետո անցա կարող։ Ամենևին, արի ասենք հեռուստադիտողներին, որ այստեղ մենք մարացրել ենք կաղամբը, ես այ ահա այսպիսի դանակ ունեի, քերուկ ունեի։ Եթե հիմա Անին Դաշյան լիներ այստեղ, ինչ որ մի հետաքրքիր անվանում սրան կտար։ Դե, արի միասին։ Մոտավորապես ինչ էր ասում, թխուկի քերուկն է սա։ Թխուկի չէ, սա թխուկ չէ, սա աղցան է։ Սա թխուկի քերուկ է։ Հա, հասկացա, շատ լավ, շատ լավ։ Ուրեմն ամբողջությամբ այսպես մարացնելու ենք կաղամբը, որից հետո այստեղ ավելացնելու ենք շատ քիչ, այսպես չեմ կարող ինչ որ չափ ասել, պտղունց։ Մի քիչ ավելացնելու ենք շաքարավազ, մի քիչ ավելացնելու ենք աղ, այսպես լավ մերսելու ենք, կարելի ասել, ահա այսպես, մի փոքր էլ կացախով եւ դնելու ենք մի կողմի եւ շարունակելու ենք քերել արդեն գազարը, բայց քանի որ այստեղ ես չեմ ավարտել դեռ մեր ձեռքի աշխատանքներ, հասկանում ես։ Այո, ես քանի որ չեմ ավարտել կաղամբը, կտրատել, սրանք էլ ամբողջությամբ կկտրատեմ, որից հետո արդեն կանցնեմ գազարին։ Բայց այս բաղադրատոմսը կգտնեք մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում, Instagram-յան հարթակում կգտնեք փոքրիկ հոլովակի տեսքով պատրաստված վիդեո տարբերակ, որի մեջ մենք ավելի մանրամասն կցուցադրենք, թե ինչից հետո ինչ ենք ավելացրել։ Իսկ Facebook-յան հարթակում առանձին կգտնեք խոհանոցային հատվածը, եթե դժվարանաք հասկանալու համար, թե ինչ ենք արել, որից հետո արդեն կարող եք գտնել մեր թե լուսանկարները Facebook-յան եւ Instagram-յան հարթակում, թե backstage-յային կադրերը։ Ասեմ, որ շատ դժվար բաղադրատոմս է այսօր մեր եթերում, եւ քանի որ գրեթե անհնար է ուղակի տեսնել եւ պատրաստել եւ հասկանալ ինչի մասին է խոսքը, պարտադիր ուղակի հետեվեք մեր Instagram-յա եւ Facebook-յան էջերին, որպեսզի հասկանաք, թե ինչ բաղադրատոմսի մասին է խոսքը։ Այս պահին առաջարկում եմ գնանք դիտենք գովաստ, որից հետո պարտադիր վերադառնանք այլ մյուս տաղավար, որտեղ ունենալու ենք շատ հետաքրքիր հյուրեր, այնպես որ մնացեք մեզ հետ։ Գովաստ։ Բարի վերադարձ եւս մեկ անգամ բոլոր այն հեռուստադիտողներին, հատկապես ովքեր որ նոր են միացել առաջին ծրագրին, շատ հետաքրքիր զրույց ունեցանք, բայց հասկանում ես, այնտեղից միանգամից այստեղ, այստեղից միանգամից այնտեղ։ Այստեղ, այնտեղ եւ ամենուր են գայթ։ Թող համայն հայությունը տեսնի քո պրոֆեսիոնալությունը, թե խոհանոցում, թե խոհանոցից դուրս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան։ Վստահ եմ, որ հեռուստա էկրաններից այն կողմ նույնպես հեռուստադիտողները ես ծախսում եմ։ Անչափ շնորհակալ եմ։ Արի հեռուստադիտողներին հիշեցնեմ։ Դու քերուկով արդեն այո, ես ինչ որ բաներ ես հա անում։ Ձեռքի շարժումներով ոնց որ մանրեցնում ես։ Սա այո, ահա։ Գազարիոն։ Այսպես, գազարիոն այսպես պետք է անենք։ Ուրեմն այստեղ կաղամբի մեջ ավելացել եմ մի փոքր շաքարավազ, մի փոքր։ Այսպես պատխունցով եմ ասում, հերցիել հերուստատիտողներ, որովհետև երբ որ ինձ օրինակ միշտ ասում են, մի քանի օր առաջ Անի հետ էինք նույն բանը խոսում, որ ասում էին, «Վարդուկ ջան, ախր ինչպես ասել ես, այդպես արել ենք, բայց չի ստացվել»։ Ես, քանի որ անում եմ աչքաչափով, գուցե դրանում է հարցը եւ խնդիրը, որ այսպես է ստացվում։ Քանի որ մենք ունենք շատ բարդ պատրաստող ուտեստ այսօր եւ որը շատ դժվար է պատրաստել, ես եւս մեկ անգամ կկրկնեմ, թե մեզ ինչեր են հարկավոր։ Ուրեմն գազար, կաղամբ, կանաչի եւ
Եգիպտացորեն։ Եգիպտացորեն իմ արդիկ։ Այո, մոռացել Եգիպտացորեն իմ մասին, այնտեղ չէի նկատել։ Իրականում իրեն պետք է ավելացնենք լիմոնի։ Ախ, շաքարավազ։ Չէ, տես, էստեղ ուրեմն առանձին ավելացրել։ Գրեք, որ չմոռանաք, ժողովուրդ, որովհետև շատ դժվար է։ Ինչի համար եմ ասում, կանաչի։ Որովհետև այս տարբերակով շատ համեղ է ստացվում, տատիկս է միշտ այդպես պատրաստում, առանձին, երբ որ կաղամբը հենց այս տեսքն է ընդունում, ավելացնում ենք շաքարավազ, աղ, կիտրոնի։ Դե արի ավելացնենք։ Ավելացրել եմ արդեն։ Ես արդեն ավելացրել եմ, խառնել եմ։ Ինչի՞ ես ավելացնեմ, Վարդան։ Հետո կասես չես օգնում ինձ, կգնաս կբողոքես, բայց տղային հանեք, այստեղից չի աշխատում ընդհանրապես ոչ մի բանով չի զբաղվում։ Շատ քիչ ավելացրում։ Շատ քիչ ավելացրում։ Շատ քիչ ավելացրում։ Տեսեք, որ ես նույնպես պատրաստվում, հետո ինձ չասեք, թե դու ինչի՞ չես խառնում խոհանոցային։ Վերջ, ուղակի անվականը ստացվել, որովհետև իմ ձեռք ինչին, որ դիպչում է, դա լինում է ուղակի ցնորեցուցիչ։ Այս բառը նոր հորինեցի, ցնորեցուցիչ։ Իմ ձեռքի ցնորեցուցիչ ուտեստը։ Ոյ, ցավացրեցի։ Ցնորեցուցիչ ձեռքը, արտակը, իրականում այսօր իսկապես։ Մեծ տեսչությունից ինձ, օրինակ, ինչի՞ չեն զանգում, ընդունեն աշխատանքի որպես նոր հոմանիշներ գրող։ Նոր հոմանիշներ։ Որպես ստեղծարար, հասկանում ես։ Որպես ստեղծագործող, որպես ստեղծագործիչ, այսպես առավոտ կանող ինչպիսի բարեր եւ մտքեր, որ տածվենք հերոստատիտողների հանդեպ։ Ես այն օրը իրականում մի հոլովակ էի տեսնում, հայ մարդ էր խոսում, աուն ազգանուն չեմ ուզի տալ, ով գրել է 40,000 աֆորիզմ եւ իրականում տեսախցիկի դիմաց նստած ասում էր, որ դրանք իրականում միլիոն ու կես անցնում են, հասկանում ես։ Բայց ինչ։ Բայց դեռ չեն հրատարակվել, այսինքն մոտավորապես 40,000 աֆորիզմ նա գրել էր, այսինքն մոտավորապես 2 անգամ գերազանցել էր աշխարհի բոլոր աֆորիզմների։ Եվ ես հիմա փորձում եմ մարտահրավեր նետել եւ գրել նոր աֆորիզմների գիրք 2 միլիոն ու կես։ Բայց դու կարող ես։ Ինձ թվում է, այո, հենց հիմա կարող եմ մի աֆորիզմ հորինել այս հարցանի վերաբերյալ։ Հորինի։ Որի արդեն տեքստը մենք կդնենք մեր աղցանի, դե հիմա նայր, թե ինչպես է լինում, ինչպես են լինում ստեղծարարները։ Գազարն այստեղ է կաղամբից այն կողմ, գազարը կտրատված, կաղամբը կտրատված, գազարն հերթին է սպասում։ Հասկացար, մտքի սրություն եւ մտքի թրիկ։ Արտակը շատ լավ երկի բառերը է գրում։ Միատել եմ գրում հատուկ այն մարդկանց համար, ովքեր չհասցրեցին ֆիքսել։ Նորից ասա։ Կաղամբը կտրատված սեղանին սպասում է, իսկ գազերը սպասում է իր հերթին։ Ծափարին ծխում եմ։ Բրավո, կեց ես արտակ, բրավո, ես ուղղակի խոսքեր չունեմ։ Իդեպ, առաջարկում եմ, որ առանց կրակ գազը, առանց կրակ գազը շարունակվում է։ Առանց կրակ գազը կամ կսպանի, կամ յոր կվառվի։ Ցնորվում եմ ուղղակի, ես այսպես չեմ կարող։ Ես չգիտեմ, ցնորվում ես թե չէ, բայց չի նկատում ինձ, ինչու ինձ առաջ չեն տանում այն հետաքրքիր պրոդյուսերները աշխարհի։ Ընթացքի մեջ ես կարծում եմ, մեկ տարի հետո։ Ո՞նց ես դու։ Նոր նկատեցի, արդյոք։ Առողջություն ենք մաղթում, իմ շատ սիրելի գործընկերոջ։ Շնորհակալ եմ, շատ ես էլ առողջություն եմ մաղթում բոլոր այն մարդկանց, ովքեր որ վատ առողջ են, որովհետև այս շրջանում կարծես բոլորը հիվանդ են ուղղակի։ Առողջ եղեք, լավ եղեք, որովհետև իսկապես առողջությունը առաջնային տեղում պիտի լինի։ Սա չի նշանակում, որ մենք գնում ենք ու էլ չգանք, ուղղակի հիմա ընդմիջվելու ենք այսօր լրատվականով, լսելու ենք ինչ որ լուրեր, լավ կամ վատ, հուսով եմ ավելի լավ, որից հետո պարտադիր վերադառնալու ենք տաղավար եւ շարունակելու ենք մեր եթերը։ Այնպես որ մնացեք մեզ հետ։ Լուրեր։ Դե ինչևս մեկ անգամ բարի լույս եւ բարի առավոտ մեր շատ սիրելի հեռուստադիտողների։ Եթե նոր եք միացել առաջին ծրագրին, զարմացած եք երևի թե ինչու եմ ես խոհանոցում, ինչու եմ ես պատրաստում։ Անին 2-3 օրով հանգստի են կուղարկել եւ խոհանոցում ես ու Արտակն ենք այսօր որոշել լինել։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ այսօր պատրաստում ենք շատ թեթև եւ դյուրամարս աղցան, որի համար մեզ անհրաժեշտ էր կաղամբ, գազար, կանաչի, եգիպտացորենի հատիկներ եւ համեմունքներ։ Այստեղ արդեն ինչպես տեսնում եք, գազարը ողջությամբ քերել ենք, առանձին ամանի մեջ ենք ավելացրել, այստեղ ինչ որ չափով արդեն մանրացրել եմ կանաչին, հիմա արդեն ուզում եմ վերջին, ահա այսպես հատվածն էլ մանրացնել շատ արագ,
որպիսի ավելացնենք, որից հետո արդեն առանձին այսպես փոքրիկ ամանի մեջ ավելացնելու ենք բուսայուղը, ավելացնելու ենք սև պղպեղը և կարմիր պղպեղը։ Ու մոռացա նաև նշել, որ այստեղ կաղամբը առանձին ամանի մեջ, երբ ամբողջությամբ մարացրեցինք, ավելացրեցինք շատ քիչ քանակությամբ շաքարավազ, աղ, լիչ մոռանան, մարդիկ էս դժվար բաղադրատոմսը, քացախ, ոչ, հեռուստադիտողներ կան, ովքեր որ արտնացել են օրինակ հենց նոր, միացրել են առաջին ծրագիրը։ Ես ընդհանրապես չեմ առարկում և վստահաբար ասում եմ և խրախուսում եմ այն, ինչ-որ դու հիմա անում ես, եվս մեկ անգամ ես էլ կկրկրեմ։ Ուրեմն կանաչի, կաղամբ և գազդար, այս ամեն ինչը հետաքրքիր եգիպտացորենով և այդքան է։ Լավ բացատրեցի իմ պատկերացումները խոհանոցի մասին։ Իսկ դու ամենասկզբում մեր հաղորդման նշեցիր, որ կարող ենք միասին թեյ ըմպել, թեյ վայելել, այս ընթացքում իհարկե հասցրեցինք, բայց դու հեռուստադիտողներին հիշեցու, թե մենք ինչ թեյ ենք նախընտրում առհասարակ առավոտյան։ Մենք ուղղակի և միանշանակ և միահամուր կերպով միայն փորձում ենք ձիլմա թեյերը, որովհետև շատ համեղ են, շատ քիմքին հաճելի են, և ասեմ, քանի որ ես կանաչ թեյ շատ-շատ եմ սիրում, կոնկրետ ձիլմայի կանաչ թեյը ինձ ուղղակի հունից անում է, իմ զգացմունքները ուղղակի սենց խառնվում են իրար այդ կանաչ թեյը, որտեվ շատ համեղ են, չեմ կարող նաև չհիշել կաթենեի մասին, ծաղկաձորի անտառաշատ սարերից, կաթնա մթերք, որը որ շատ անարատ է իրականում և շատ առողջարար, և հաղորդման սկզբում նշեցի, որ մեր տատերի և պապերի հետաքրքիր ասույթ կար, չէ, որ կաթմացուն կերած տղա, այս դեպքում եթե կաթենի կաթմացուն կերած, ուրեմն պլյուս է լինում եվս մի քանի բալ։ Ահա։ Խնդրում եմ չվնասես քեզ, բայց չեմ վնասի։ Ավելի ուշադիր։ Եվ բացի դա կաթենից բացի, չգիտեմ, կաթենի կաթն եմ ես շատ-շատ սիրում, մաննի կաշա, գերել ես։ Մաննի կաշա։ Այո, փոքր ժամանակ, չես սիրում։ Այն մարդիկ, ովքեր որ ինձ կհասկանան, ես շնորհակալ եմ ձեզ, որ ինձ կհասկանաք, փոքր ժամանակ ես չէի սիրում, բայց վերջին տարիներին, երբ արդեն ավելի շատ սկսեցի այսպես կաթնամթերքը հասկանալ, թե ինչ հետ կարող եմ համադրել, որոշեցի, որ իսկապես իդեալական տարբերակ է առավոտյան նախաճաշել հենց մանի կաշայով և կաթենի անպայման, որ օգտագործենք, իսկ սիրում ես Գերկուլեսը, Վարսակի փաթիլները կաթով։ Ես այդպիսի մանկապարտեզյան ուտելիքներ չեմ սիրում, ավելի նախընտրում եմ ֆաստֆուդային, կներես, ես նախընտրում եմ ավելի ֆաստֆուդային ուտելիքներ և առաջարկում եմ հենց այս պահին գլովոյի հետ միասին, application-ով պատվիրենք իմ սիրած ֆաստֆուդներից ինչ-որ մի բան, օրինակ պիցա պատվիրենք։ Զգացիր, իմ սիրած բաներից պիցա պատվիրենք, օքեյ, շատ լավ, բարի պատվիրենք։ Ես առհասարակ ֆաստֆուդ չեմ ուտում։ Հնարավորություն ունենք Վարսակի փաթիլներ պատվիրելու գլովոյով, եթե քեզ հետ ավելի հետաքրքիր է։ Ոչ, արի։ Միգուցե պատվիրենք Վարսակի փաթիլներ, դու ո՞րն ես ընտրում, պիցա թե Վարսակի փաթիլներ, կողնորոշվի մարդուկ։ Արդեն կարող ես պատվիրել գլովոյի հավելվածով պիցա, և ցանկանում եմ նշել, որ գլովոն 1 տարի առաջ է մուտք գործել հայաստանյան շուկա, և իր առջև դրել է մեծ առաքելություն, ամեն ինչ առաքել առավելագույնը 30 րոպեում, և բացի Երևանից նաև գլովոն գործում է Գյումրիում և Վանաձորում, դե։ Եվ քանի որ մենք այս պահին չենք գտնվում Գյումրիում և Վանաձորում, գտնվում ենք Երևանում, դա նույնպես նախընտրելի տարբերակներից մեկն է, գլովոյի հետ կյանք ավելի հեշտ է և արագ է, քանի որ եւս մեկ անգամ կրկնեմ, 30 րոպեների ընթացքում կարող ենք ցանկացած հետաքրքիր բան համտեսել, այնպես որ ես հենց հիմա պատվիրում եմ պիցա։ Դե, մենք սպասում ենք, Արտակ ջան, սպասում ենք մեծ սիրով, սպասում ենք, որ դու պատրաստես։ Եվ քանի որ մենք իրականում պատրաստում ենք այնպիսի ուտելիք, որից հետո դժվար կլինի ինչ-որ մի բան համտեսել, որովհետև Վարդուկի անմահական աղցանը ուղղակի ցնցելու է, այսպես ասեմ, մեր տաղավարում գտնվող բոլոր աշխատակիցների սիրտն ու հոգին, ես վստահաբար իմ համար կպատվիրեմ ինչ-որ մի բան, որովհետև չեմ հասցնում լուսաուտել, այնքան համեղ է լինելու, բոլորը ուտելու են և ինձ ոչինչ չի մնալու, այնպես որ ես կպատվիրեմ պիցա, այս դեպքում ինչ պիցա, արի հասկանանք։ Արի հասկանանք և կարող ես նաև պտտել հեռուստադիտողներն էլ տեսնեն, որ մենք գլովոյի հավելված ենք, ահա մուտք գործել։ Ահա, սա գլովոյի հավելվածն է, այստեղ, ահա, գլովոյի հետ կյանքը շատ հեշտ և արագ է, կարող ենք պատվիրել ցանկացած բան, ինչ որ մեր սրտով անցնի և ընդամենը 30 րոպեների ընթացքում մեր պատվերը կհասնի տեղ։
Ուղղակի քանի որ ես վստահ եմ որ կհասցնենք մենք պիցան վայելել նաև մեր եթերում։ Փորձենք լավ, փորձենք։ Փորձենք հասցնել։ Ես հեռուստատեսողներին ցանկանում եմ հիշեցնել, որ այստեղ ուրեմն ավելացրել եմ բուսայուղ, ավելացրել եմ մի փոքր ուրեմն կարմիր պղպեղ, սև պղպեղ, որից հետո արդեն հիմա ուզում եմ շատ քիչ քանի։ Իսկ 25 սանտիմետրանոց պիցան մեզ կհերիքի, թե ավելի 30, ավելի 17, ավելի 35, 40 միգուցե։ Դու կարծես այսօր շատ մեծ ախորժակով ես եկել, բայց կարծեմ արի 30 ընտրենք։ Գնացինք 30։ Բանջարեղենով։ Ինչպես ցանկանում ես։ Հայկական սուջուխով։ Հայկական սուջուխով։ Լավ հնչեց։ Շատ լավ։ Ես քանի որ ավելի նախընտրում եմ բանջարեղեն համտեսել ընդհանրապես, փորձենք պատվիրենք բանջարեղենով։ Դե փորձենք պատվիրել։ Գլովայ հավելվածով։ Տեսնենք Արտակ ջան, տեսնենք։ Ահա։ Եվ այսպես։ Մինչ դու արդեն պատվիրում ես, այստեղ մեզ մնացել է միայն ամեն ինչ խառնենք իրար եւ մատուցենք։ Առաջարկում այս պահին դիտենք գովազդ, որից հետո վերադառնանք, հյուրընկալենք մեր տավար մեր շատ սիրել հյուրերին, ովքեր որ սպասում են արդեն, որից հետո արդեն ամփոփելու ենք այս համեղ աղցանը։ Գովազդ։ Կրկին բարի լույս եւ բարի առավոտ ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Մենք շարունակում ենք մեր առաջին ծրագիրը, ասեմ որ մեր աղցանը արդեն պատրաստ է։ Միայն ինչպես հասկացաք, Վարդուկը պատրաստ է ցեզ դեպքում, ես չկարողացա այդպես էլ ինչ որ մի բանով օգնել։ Մեր ռեժիսորը այնտեղից ինչ որ գոռում է, ինչ որ մի բան գոռում է, չեմ հասկանում ինչ է գոռում, բայց ասում է որ մեզ շատ է սիրում։ Վստահաբար ոչ։ Այո, վստահաբար, այո։ Վստահաբար ոչ, բայց չեմ մորանում եւ ասում եմ որ մենք գլովայից հիշում ենք պատվիրել ենք ինչ պիցա այո եւ մեր առաքիչը արդեն տեղում է ընդամենը 20 րոպեում 20-ից 25 րոպեում եւս մեկ անգամ ցանկանում ենք հիշեցնել որ գլովոն իր արչեվ դրել է բարի լույս առաքիչ ամեն ինչ առաքել առավելագույն 30 րոպեում բարի լույս դա շատ հոյակապ ու շատ հետաքրքիր բայ այս դեպքում ինչ ենք վճարելու վճարված է վայ շնորհակալ եմ ես Խնդրում եմ ձեզ, մենք ամեն առավոտ վստահաբար Որտակ խնդրում եմ։ Վաու։ Ապսե պետք է կարծում եմ քեզ հենց հիմա։ Շատ տաք։ Շատ տաք։ Ես Ինչ երջանիկ ես եղբայր։ Այն առիթով որ հասցրեցիր, իսկ վազել ես։ Շատ արագ եմ վարել։ Շատ արագ ես վարել, բայց խնդրում եմ զգուշ վարի, որ մյուս դեպքում ոնց որ ասում են մի քիչ շարից փորձանքից հեռու լինենք։ Շնորհակալ ենք շատ։ Մենք ունենք եւս մեկ Եվս մեկ մեկը ունենք, դու առանձնացրու, սա դիր այդտեղ, ես հիմա որոշեմ թե Ես կարող եմ սա վերցնել, դու հանգիստ կարող ես երկրորդը վերցնել։ Այսինչ համով տեսք ունեն։ Դու հասկանում ես, հիմա մեր հեռուստադիտողները արագ, շատ արագ վերցրել են հեռախոսը, որպեսզի զանգահարեն գլովը, կարող ես դա դնել այստեղ։ Տեղավոր եմ։ Դու կարո՞ղ, ահա, ես էսպես։ Սա երևի այսպես կանեմ, մի վարկյան։ Այսպես կանեմ։ Որտեվ աշխատանքի եմ հետո։ Հետո աշխատանքի։ Միանգամից աշխատանքի տեղավորվում եմ այնտեղ ու գամ հիմա։ Դու պատրաստի՞։ Պատրաստեմ, ինչ պատրաստեմ։ Սեղանը պատրաստի։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ այսօր առավոտը դիմավորեցիք առաջին ծրագրի հետ։ Իրականում էքսպրոմ ստացվեց ամեն ինչ, չգիտեմ, Արտակը պիցա պատվիրեց, ես աղցան պատրաստեցի, ուրեմն ես աղցան պատվիրեցի, ես աղցան պատրաստեցի։ Որ կողմը կանգնեմ, չեմ կարող հասկանալ։ Դու կարող ես կանգնել այդ կողմում, ես ահա այսպես մեր պիցան կարող։ Մենք մինչև դասավորվենք, առաջարկում եմ տեսալովակ դիմենք, որից հետո պարտադիր կվերադառնանք եւ կհամտեսենք մեր պիցան։ Մենք վերադարձել ենք արդեն եթեր, Վարդ, ես քեզ հիշեցնեմ, որովհետեւ դու ոնց որ չէի նկատել։ Ես իրական դու այնպիսի էներգիա ես մինչև արդեն 11:56 րոպե, որ քո էներգիան էսպես ոննթոտ աճում։ Իմ էներգիան երբեք չի սպառվում, Վարդ, հասկանում ես, քոնն է։ Դրա համար մենք շատ հոյակապ գործընկերներ ենք, այս դեպքում անփոխարինելի գործընկերներ ենք։ Ասեմ որ
Պատվիրել ենք պիցա, ասեմ որ հավելվածով գլովո հավելվածով ենք պատվիրել պիցա եւ շատ արագ մոտավորապես 20-ից 23 րոպեների ընթացքում գլովոն հասցրեց մեր պիցան այստեղ մենք հեսա փորձ հիմա ինձ կսպանեն բոլոր գրակնադատները ասացի հեսա բարոկոր կներեք հիմա այս պահին մենք գտնվում ենք եթերում եւ դա խոսակցական ինչ որ ուղակի ցայպ է այո շնորհակալ եմ քեզնին այնպես որ Գլովոն շատ արագ հասցրեց այն ինչ որ մենք պատվիրել ենք։ Այս դեպքում չենք կարող չհիշել Զիլմայի մասին, որովհետև ամենաֆանտաստիկ ու ամենահամեղ թերը առաջարկում է Զիլմահը, այնպես որ պարտադիր փորձեք հաստատ ձեր սիրած համը կունենաք Զիլմայի համադարանից, տես Նոր բար համադարան։ Ես հավատում եմ, որ այսօր երեկոյան քեզ կզանգեն արդեն լեզվի տեսչությունից։ Այո։ Եվ Կաթենի մասին նույնպես չենք կարող մոռանալ, ծաղկած զորի անտարաշած սարերից շատ համեղ, շատ օգտակար կաթնամթերք կարող եք գտնել բոլոր խանութներում։ Իսկ մենք շտապում ենք փորձել մեր ինչպես ասում են, պիցան հայրեն տարբերակ ունի։ Ոչ։ Իսկ դու գիտես, լսել ես Արամ Ասետյանի հայտի պիցայի մասին։ Այո, լսել եմ պիցա։ Ես չեմ երկի, չէ, ես ուզում եմ ասել, ես չեմ երկի, կարաչարկեմ դու ես երկես։ Այս ամեն ինչի հետ մեկտեղ մենք պատրաստել ենք աղցան, շատ բարդ։ Ներողություն, կարող եմ խոսել, արդյոք։ Շատ բարդ, խոսիր։ Շնորհակալ եմ շատ այսօր։ Էներգիա քեզ ուտում, Արտակ ջան, խոսքեր չունեմ ասելու։ Ուրեմն այսօր պատրաստել ենք շատ համեղ աղցան, որի բաղադրատոմսը կգտնենք մեր Facebook-յան եւ Instagram-յան աճյուրում։ Ինձ հարկավոր չէ խոսափող, ես ունեմ այսպես փոքրիկ։ Կարող եք գտնել բաղադրատոմսը մեր Facebook-յան եւ Instagram-յան աճյուրում։ Շնորհակալ ենք ձեզ, որ առավոտը որոշել եք դիմավորել առաջին ծրագրի հետ։ Իսկապես այսօր փորձեցինք անել այնպես, որպեսզի ձեր առավոտը սկսվի ուրախ, ժպիտով, որովհետեւ իսկապես փորձել ենք ձեզ կտրել երկու ժամ գոնե առօրյա հոգսերից։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, շնորհակալ եմ քեզ, հարգելի գործընկեր Արտակ։ Ես նույնպես շնորհակալ եմ, ես իմ սրտի խոսք ունեմ, որը որ չեմ կարող չասել։ Պարտադիր ժողովուրդ, լավ նայեք փողոցային կենդանիներին, կատուներին եւ շունիկներին, մի նեղացրեք, երեխաներ մի հարվածեք, ոչ մի շունիկների եւ կատուների։ Սա փորձում եմ ամենուր ասել, որովհետեւ կենդանիներին պետք է պաշտպանել եւ հաջորդ բանը, որ ուզում եի ասել, սիրեք եւ եղեք սիրված։ Սա ամենակարևորն է, սրա հետ միասին մաքուր պայք նաեւ մեր քաղաքը Երևանը, ամբողջ Հայաստանը։ Էնպես որ վերջի խոսք ունես։ Վերջի խոսք ունեմ։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք հանդիպենք վաղը ուղիղ 9:59 TV ուղիղ եթերում։ Լավ եղեք։ Շնորհակալ եմ եւ քեզ։ Լավ մնացեք, վաղը կգանք։